Ասում ենք չի պատասխան։ Անակնկալ հարցեր եք ուզում դարձնել։ Այսինքն պատրաստված հարցերի եք մենք ասեցով որ պատասխան։ Հիմա ոքեն արդեն նախարարի պաշտոնում աշխատում եք, ասեք, այսինքն փոփոխություններ արդեն ձեռնարկել եք անել մարզերում մարզպետների աշխատանքի հետ կապված, քանի որ նախորդ նախարարի դեպքում ասում էին որ դժգույքներ կան։ Խորհրդակցում է եղել ինձ մոտ, խորհրդակցում է եղել վարչապետի մոտ, տրվել են անձնարարականներ, տարբեր ծրագրեր իրականացնելու, տեմպեր արագացնելու եւ այլն։ Պարոն Լուքյան, մենք գիտենք, որ այսինքն այդպես է, տարածքային կառավարման նախարարը զբաղվում էր նաեւ մարզերի մտրական հարցերով։ Հիմա դուք ինչ եք անելու, այսինքն դաշնակցության օգտին քվեներ չեմ զբաղվում։ Դուք նախարարությունը չի զբաղվում այս տարածքային կառավարման և զարգացման է կոչվում ձեր նախարարությունը, ի՞նչն եք զարգացնելու, ի՞նչ տեսլական կա մարզերը զարգացնելու, գիտենք, որ անհամաչափություն կա։ Կառաջարկեմ ձեզ առաջիկայում ծանոթանալ նախարարությունը պատրաստող փաստաթղթի տարածքների տնտեսական զարգացման ռազմավարություն փաստաթուղթը, որը կարծում եմ ապրիլին արդեն կառավարությունը կընդունվի, և դրա հիմնական նպատակն է տնտեսական խթան մարզերում, որտեղ հնարի շատ ցածր մակարդակ կա, որտեղ բացակայում են աշխատատեղեր, տնտեսությունը պակաս դիվերսիֆիկացված է, և որի արդյունքում աղքատության տոկոսը մեծ է։ Կոնկրետ ինչ է կարճացնում։ Բազմաթիվ ծրագրեր, որը գործադրության մեջ կսկսվի մտնել ապրիլի վերջից։ Ինչու հանրապետականին չէր հաջողվում դա։ Շիրակի մարզի դաշնակը, իրապես Շիրակի մարզի դաշնակցական մարզպետը իր հույդամ մարդկանց է տեղափոխում մարզպետարան, օրինակ Ռոմիկ Մանուկյանի եղբոր տղան, Տորի տղան էր տեղեկացված չէ։ Դուք տեղեկացված չեք, ինչ է կատարվում մարզպետարանը։ Տեղեկացված չէ։ Մենք ձեզ տեղեկացնում ենք այս իրավասությունն իր, ուրեմն հայեցողական պաշտոններում որոշակի մարդկանց նշանակել։ Որոնք հիմնականում դաշնակցական։ Կարող են եւ լինել դաշնակցական, բայց չեմ կարծում, որ այնտեղ հիմնական վարչության պետերը, հիմնական կառուցվածքային ստրուկտուրաների ղեկավարները կփոխվեն, դաշնակցական կդառնան։ Իսկ ցանկացած պաշտոնյա 2-3 հայեցողական պաշտոնների կարող է իր շրջանակներից նշանակել։ Շնորհակալություն։